Պատրաստ եմ Ռուսաստանի Դաշնության գործընկերների հետ համագործակցել մարդու իրավունքների պաշտպանության հարցերում։ Նշել է մարդու իրավունքների պաշտպանության և հանրային հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Թագուհի Թովմասյանը մեր երկրում Ռուսաստանի դեսպան Սերգեյ Կոպիրկինի հետ հանդիպմանը։ Ռուս դիվանագետն իր հերթին շեշտել է, որ երկու երկրների համապատասխան մարմինների միջև առկա է կառուցողական փոխգործակցություն։ Հանձնաժողովի նախագահն առաջիկայում նախատեսում է Հայաստանում Ռուսաստանի Դաշնության քաղաքացիների, ինչպես նաև Ռուսաստանի քաղաքացի հանդիսացող և չհանդիսացող հայերի քաղաքացիության խնդիրների վերաբերյալ քննարկումներ կազմակերպել։ Կողմերը կարևորել են հայ-ռուսական հարաբերությունների բարձր մակարդակը։ Անհրաժեշտ է համարվել հայ-ռուսական միջխորհրդարանական համագործակցության հանձնաժողովի նիստի անցկացումը։ Ադրբեջանում Հայաստանի Հանրապետության 320 քաղաքացու նկատմամբ հայտարարված է միջազգային հետախուզում։ Թագուհի Թովմասյանն այդ խնդրի լուծման հարցում ակնկալում է Ռուսաստանի Դաշնության աջակցությունը, որպեսզի հետախուզման մեջ գտնվող հայերը տեղեկացված լինեն իրենց նկատմամբ հարուցված քրեական գործերի մասին։ Զրուցակիցներն անդրադարձել են նաև Հայաստանի և Ադրբեջանի միջև սահմանների դեմարկացիայի և դելիմիտացիայի գործընթացին, Արցախի կարգավիճակին։ Այս առումով կարևորվել է ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների գործունեությունը։